Նյան, պարոն Թովմասյան, հարցում եք դուք, չունեք շատ բարի, հարգելի գործընկերներ, պետական իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի կարծիքը կներկայացնի հանձնաժողովի ներկայացուցիչ հարգելի պարոն Գևոր Կոստանյանը, պարոն Կոստանյան, համեցեք։ Տեղեկացնեմ, որ և պարոն Թովմասյանը, և ելքնբարությունը իրավունք ունեն հարակից զեկուցողին իրանց առաջարկությունների վերաբերյալ հարցեր տալ։ Պարոն Կոստանյան, համեցեք։ Շնորհակալ եմ։ Պարոն Արությունյանը, հիմնական զեկուցողը, շատ համառոտ դետալացված ներկայացրեց դատական օրենսգրքի կարգավորումները։ Ես ավելի համառոտ կանդրադառնամ ընդհանուրին, հետո կմասնավորեմ կոնկրետ պատասխանատվության վերաբերյալ պարոն Զենալյան ձեր առաջ քաշած հարցերին։ Իրականում ամբողջ դատարանակազմությունը, որը որ սահմանվում է դատական օրենսգրքով, իմ խորին համոզմամբ արդեն բավարարում է բոլոր այն չափանիշներին և մեր ակնկալիքներին, այն առումով, որ եթե մենք դատական օրենսգրքը կիրառենք, մենք առնվազն հիմք կդնենք արդար դատարան, օբյեկտիվ և անաչառ դատարան ունենալու մեր բոլորի ակնկալիքներին։ Որովհետև մի քանի կարևոր մասից է բաղկացած։ Առաջին, դատավորների թեկնածուների ներկայացվող պահանջներ, դատավորների ուսուցում վերապատրաստում, դատավորների ընտրության գործընթաց և դատավորների անկախության և գործունեության երաշխիքներ և որ ամենակարևորն է պատասխանատվություն։ Պարոն Զենալյան, դուք որ ասում եք պատասխանատվություն չի ենթարկվի կամ ինչ-որ այլ կարգով ենթարկվի, ես վստահ եմ, որ դուք շատ լավ գիտեք, որ կառավարումը ընդհանրապես ինքնին կլինի դա մասնավոր, պետական կամ կոնկրետ հիմնարկի 5 տարի ունի։ Դա դասական, դասագրքային օրինակ է։ Եվ վերջին տարը պատասխանատվությունն է։ Ինչու՞։ Կոնցեպցիան կառուցված է նրա վրա, որ եթե կառավարման ընթացքում 4 տարերի գործողությունը չի ապահովում այն արդյունքը, որը մենք ակնկալում ենք, պետք է լինի պատասխանություն։ Ընդ որում, այստեղ չափազանց կարևոր է պատասխանության հանգամանքը, որովհետև պատասխանատվության առկայությունը մնացած 5 տարերի ապահովման երաշխիքն է, ուրիշ երաշխիք չկա։ Այսինքն, անպատասխանատու որևէ սուբյեկտ լինի պետական կառավարման մեջ, ես կարծում եմ դա վտանգավոր է։ Եվ դրա համար ես հիմա ավելի կենտրոնանամ պատասխանատվության վրա։ Դուք հիշում եք, հենց պետաիրավական հանձնաժողովի նիստում, առաջին թերթման ժամանակ, մենք հատկապես ուշադրություն էինք դարձնում ես հատկապես ուշադրություն էի դարձնում պատասխանության հարցին, ինչու, որովհետև ես խորը համոզմունք ունեմ, այս 14 տարիա Հայաստան ներկայացիչ Եվրոպական դատարանում պաշտոնավարելու ժամանակահատվածում, ես եկել եմ միանշանակ եզրակացության, որ քանի դեռ մենք չբարձրացնենք դատավորների պատասխանատվության հարցը, մենք արդարադատություն մեր ակնկալած որակի չենք ունենա։ Առավոտի ծիրիկուն սեմինարներ անենք դատավորների համար, գիշեր ցերեկ կոնֆերանսներ անենք, վերապատրաստենք, չգիտեմ ինչեր անենք, արդյունք չի տալիս։ Արդյունքը չի բավարականացնում մեր ակնկալիքներին։ Հետևաբար ես սկզբունքորեն գտնում եմ ու իմ գործընկերները, այդ թվում դուք համաձայնեցիք դրան, որ շատ կարևոր է, որ մենք դատավորների պատասխանատվության հարցը բարձրացնենք և ավելի խստացնենք կամ ընդլայնենք և… Այո, պարոն Արությունյանը ճիշտ ասեց, որպեսզի դա մահակել չհանդիսանա, որոշակի օծնենք և կանխատեսելի դարձնենք նաև դատավորի համար։ Եվ այսօր մենք կարող ենք փաստել, որ դատական օրենսգրքի այն կարգավորումները, որը որ մենք տվել ենք, իմ խորին համոզմամբ ամբողջությամբ ապահովում է այդ երաշխիքները։ Մասնավորապես, այդ թվում մեր հասարակությանը և մեզ անհանգստացնող բազմաթիվ այն դեպքերը, որ Եվրոպական դատարանի որոշումներ է կայացում, որով ճանաչվում է մարդու իրավունքի խախտում, բայց դա չի հանգեցնում դատավորի պատասխանության, հիմա նոր օրենսգրքով տրված կարգավորումների շրջանակներում Եվրոպական դատարանի որոշումների հիման վրա, որով ճանաչվել է խախտման փաստ, դա հիմք է հանդիսանալու դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցելու համար։ Ինչ վերաբերում է, պարոն Զենալյան, ձեր հարցադրմանը, որ պարոն Հարությունյանին հնչեցրեցիք, թե այ մտցնենք այն դրույթը, որ պետք է ղեկավարվեն նաև Եվրոպական կոնվենցիայով, հա, այսինքն նախքին դատական օրենսգրքի 15-րդ հոդվացի դրույթը մտցնենք, 4-րդ մասի։ Դուք շատ ճիշտ եք, ես էլ այն ժամանակ հիշում եք, նույն հանձնաժողովի նիստում ես ինքս ընդունեցի դա, որ այո, դա անհրաժեշտություն է, բայց
քանի որ մենք պատասխանատվության հիմքում դրեցինք եվրոպական դատարանի վճիռների վճռով սահմանված խախտման փաստի հիման վրա կարգապահական վարույթարությունը, այդ նշանակում է դատավորը չի կարող դրանով չղեկավարվել, որովհետև եթե ինքը դրանով չղեկավարվի եւ խախտի մարդու իրավունք, ինքը պատասխանատվության է ենթարկվելու։ Այսինքն մենք անուղղակիորեն դատավորի վրա դրել ենք պարտավորություն մարդու իրավունքները եվրոպական դատանի վճռով հաստատված դրույթները սահմանելու համար։ Կարծում եմ այսքանը մնացածը հարցու պատասխանի եղանակով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Կոսյան, ռեգլամենտը պահելու համար եւ համառոտ, բայց բովանդակալից ներկայացնելու համար հարցերությունը։ Այժմ ելքմբակցության ներկայացուցիչ պարոն Զենալյան, համեցեք։ Պարոն Կոստանյան, որպեսզի մարդու իրավունքների եվրոպական դատարանը գանգատը ճանաչի ընդունելի, անձը պետք է սպառած լինի ներպետական պաշտպանության բոլոր միջոցները, այսինքն առաջին այցյան վերաքննիչ դատարան, վճռաբեկ դատարան, եւ հարցը պիտի բարձրացրած լինի բոլոր այցյաններում, այսինքն իրավունքի հարցը, որը ենթակա ենդատիա է եվրոպական դատարանին, պիտի բարձրացրած լինի բոլոր այցյաններում, որպեսզի դատարանը հնարություն ունենա Հայաստանի Հանրապետության անունից այն լուծելու։ Հիմա հետևյալը. առաջին այցյանում մի դատավոր է, վերաքննիչում 3 դատավոր է եւ խորհրդակցական սենյակում գաղտնի է, թե նրանք ինչ են խորհրդակցել, ինչպես են քվեարկել, ով է կողմ քվեարկել, ով է դեմ քվեարկել, այսինքն 2-1 հարաբերակցությամբ այդ որոշումը ընդունվել է, կա շանս, եւ վճռաբեկ դատանը 2/3-ով մերժել է վարույթ ընդունելը, այսինքն չի տեսել խախտում այս ստորադաս դատարանների կողմից։ Հիմա խնդրեմ պատասխանեք, որ դատավորն է ենթակա պատասխանատվության կոնվենցիայի դրույթը խախտելու համար։ Եվ արդյոք վերադասությունից զատ, գիտեք, 6-րդ հոդվածն ասում է, պետք է կողմերը հավասար հնարություն ունենան, օրենքով սահմանված կարգով եւ ժամկետով բողոքարկելու հնարավորություն ունենան, ով կարող է բողոքարկել դատական ակտը, եթե ոչ միայն, եթե ոչ կողմերից որևէ մեկը։ Խնդրեմ։ Պարոն Կոստյան, համեցեք։ Շնորհակալություն։ Դատավորների պատասխանատվության հարցը շատ լուրջ հարց է եւ մենք իրար հետ շատ երկար ենք քննարկել, թե երբ որ դատական ակտ է կայացվում առաջացյալի կողմից, վերաքննության եւ վճռաբեկության կարգով մնում է նույնը, եվրոպական դատանը ճանաչում է խախտում։ Արդյոք եւ առաջի, եւ վերաքննիչ, եւ վճռաբեկ դատանի կազմերին պետքա պատասխանատվության ենթարկել։ Այո, համամասնորեն եւ համաչափորեն իրենց կատարած խախտման համամասնությամբ։ Այսինքն առաջին հայացքից դուք ասում եք, այո, առաջացյալի դատավորը կասի, լավ, ես սխալվել էի, վերաքննիչ դատարանը թող ուղեր։ Վերաքննիչ դատարանը ասում է, շատ լավ, ես էլ գուցե սխալվել եմ, այդ դեպքում մենք վճռաբեկ դատարան ունենք, վճռաբեկ դատարանը պետք է ուղեր։ Բայց այդ նշանակում է, որ առաջացյալի դատավորը երբեք պատասխանատվություն չի կրում, մենք կարգապահականի մասին էլ չխոսենք, երբեք պատասխանության սուբյեկտ չի կարող հանդիսանալ, որովհետև անպայմանորեն գոյությունի վերաքննիչ կամ վճռաբեկ այցյաններ։ Այսինքն մենք այդ կոնցեպցիայի պայմաններում ունենում ենք անպատասխանատու առաջի այցյանի դատավոր, ինչը անընդունելի է։ Հետևաբար յուրաքանչյուր դատարան իզդակը որոշի չափը, պայմանները, այդ ձեր ասած հարաբերակցությունը, ով ոնց ինչ չափով պատասխանության ենթարկվի, դատական բարձրագույն խորհուրդը արդեն ինքը կորոշի, թե ինչ սկզբունքով է դանում։ Հակառակ պարագայում միշտ, թե եվրոպական դատանի կոնտեքստում, թե դրանից դուրս, միայն վճռաբեկ դատանը պետք է պատասխանատու լինի։ Վերջ։ Վերջացնենք հարցը։ Պարոն Զենալյան, դուք արձագանքում եք։ Չէ, ինքը ելույթ կունենա, որ պարոն Կոստյան կարող զբաղեցնի ձեր տեղը։ Շնորհակալություն։